սպիտակում ամփոփվեց Upshift Սպիտակ երիտասարդական ծրագիրը, որի նպատակն է նպաստել սպիտակում եւ հարակից համայնքներում 12-ից 18 տարեկան դեռահասների քաղաքացիական ակտիվության եւ համայնքային կյանքի ներգրավմանը, խթանելով սեփական համայնքների կյանքի որակի բարելավումը։ Ծրագիրն իրականացվում է UNICEF-ի հայաստանյան գրասենյակի եւ Գյումրու երիտասարդական կենտրոնի կողմից։ Երիտասարդներին փորձում ենք տալ 21-րդ դարի հնդկություններ, որպեսզի նրանք կարողանան իրենց համայնքային խնդիրները վերանել եւ կարողանան լուծումներ տալ համայնքային խնդիրների։ Հաջողությունը դեռևս արդեն շոշափելի արդյունքները դեռևս առաջի սկզնական փուլից է ելված, քանի որ մեր ժյուրի անդամներից երկուսը համայնքապետարանի ներկայացուցիչ եւ բիզնես ոլորտի ներկայացուցիչ, իրենք տեսնելով հաղթող ծրագրերից այս ծրագրեր, իրենք ֆինանսական աջակցություն տրամադրեցին։ Ծրագրի շրջանակներում 2021 թվականի մարտից մինչև հոկտեմբեր ամիսները հավաքագրվել եւ վերապատրաստվել են 5 մենթորներ, անցկացվել են տեղեկատվական հանդիպումներ Սպիտակի եւ Հարակից համայնքների շուրջ 20 ուսումնական հաստատություններում, ինչպես նաեւ հավաքագրվել եւ ընտրվել են 10 ծրագրային գաղափարները, որոնցից ընտրվել են լավագույն 5-ը։ Գաղափարներից մեկը Էկոպենն է, Էկոգրիշները, երեխաների ցանկությամբ այդ նախաձեռնությունը կյանքի կոչվեց եւ մենք մի փոքր աջակցեցինք, սակայն արդյունքներն ավելի եղան, քան մեր սպասելիքները։ Այսօր արդեն Էկոպենը դարձել է արտադրության նման մի բան։ Երեխաները պատվերներ են ստանում, անգամ գիտեմ, որ արտերկրից պատվեր կա շուրջ 1000 Էկոպեներ պատրաստելու։ Բոլոր ծրագրերը շատ լավն են եւ բոլոր ծրագրերը հենց դրական ազդեցություն են ունեցել համայնքային Ես շատ ուրախ եմ, որ Գյումրիում երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի մոտեցումը հենց այնպիսին է, որ ինչ անում են լինի շարունակական, եւ արդեն իսկ ձեր ծրագիրը չմեկնարկած, ու ինքը սպիտակում իրենց կենտրոնը չբացած, արդեն դա է անհամալրացին, որ տեղական գործընկերների եւ առաջին հերթին տեղական ինքնակառավարման մարմնի հետ դա կտարվի առաջիկայում։ Ամիսներ առաջ մեկնարկած Upshift Սպիտակ ծրագրի մասնակից երիտասարդներն ըստ նախաձեռնող թիմի ներկայացուցիչների արդեն լիովին ներգրավված են համայնքների խնդիրների լուծման մեջ։ Շատերին անգամ հաջողվել է բիզնես ոլորտից գործընկերներ ներգրավել։ Ճիշտ է, մենք մտածում ենք, որ երիտասարդները դեռահասները ակտիվ են, բայց մենք հիմնականում մեծերս այդքան էլ իրենց շատ հնարավորություններ չեն տալիս։ Upshift-ը հնարավորություններ տալու մասին է եւ փորձելու նրանց այն միջոցները պատանիները մեծապես հետաքրքրված են էկոհամակարգի խնդիրներով, ինչը ավելի ավագ սերնդի մոտ մենք այդքան էլ չենք նկատել։ Սա խոսում է, որ այսօր մենք ավելի շատ ունենք ավելի պատասխանատվության զգացողություն ունեցող շրջակա միջավայրի համար ծավալող պատանիներ։ Առաջիկայում ծրագիրը նախատեսվում է իրականացնել նաև Տավուշի մարզի, Իջևան եւ Հարակից համայնքներում, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի, Գավառ եւ Շրջակա համայնքներում։ Ալա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, այսօր։